Նախկինում էլ ասես բան եղե, թե առաջին դեպքն է։ Առաջին դեպքն է։ Հա, երբ նկատեցիք։ Ժամիկ 6-7-8-ի գիկուն։ Հա։ Դες մի 5 ժամ չարչրանք, հազի գիտես, կետրինք, մետրինք, քաշինք։ Հանեցի։ Հա։ Դետո տեսակ։ Հետո հանեցիք դες։ Եթերես։ Երկու գլխանի, 4 աշկանի։ Հա։ Երկու բերնից, բերան, երկու հատ։ Ստվերը։ Ես այսի, մի լեզունա չէ։ Եսի մի լեզունա, եսի երկյորդնա, երկուս է։ Աշկերն էլ։ Աշկերն էլ չորձ հատ։ Եսա, մեկ, երկու, իրեր, չորձ։ Հա։ Դին ասես ինչի ծղի։ Ինչի մա։ Բայց նախկինում այս կովը որ ծնելա, ուրիշ ունեցել է էլի, թե այս Եսի երկու անգամ ծնե, այն առաջի որ է, այս փարիկ է, այս որտեղ է։ Այսինքն միջև այս էլի է։ Հա, միատել է։ Միատել է ծնե, այնի մի գլխանի ոնց որ որ Չէ, սովորական։ Սովոր։ Հա։ Քուչակ գյուղում առաջին դեպքն է, չէ՞։ Հա, երբի, հա։ Անունը դրեք բան, կրսեր եւ ավա Կալիևներ, չէ՞։ Այն հինա իրա իրկու աշկնը։ Չէ ես մեկ։ Այն աշկի բիբերը չի հինա։ Չէ։ Այսի լեզունը։ Այսի լեն մյուսնը։ Այսան էլ աշկը։ Հինա այն էլ աշկը։ Դա թեք ենք։ Այդ, այդ էլ, այդ էլ, այդ էլ, այդ էլ, այդ էլ աշկը, չէ։ Այդ էլ աշկը։ Այսինքն ինքնացն է։ Հա, ինքնացն է։ Ստեղ, ստեղ, հա, բան արեցիք։ Հա, այնց է։ Նա, քաշեցիք, հետո։ Հա, հա։ Ծաղիկով։ Հեն, ծաղիկով։ Ծաղի տես ուզում։ Հելը ուր ես, Օսկար աստանալու։ Գնացին։ Մեր։ Հա, մերսի։ Հա։